دست را جوابتین اصفاد زخنی بلویز یه بیدی ایسور ورچاس نمیشور از می خوصای انساز کاروزیز کس منات هایت میچان یه رود گلوخه تاشورسیز میشه کسان یه رکو امار الاو دیکی یه گرهتی پادگام بور وغواته هانسیال انکام داربیر بانر خوصاتینک تیسانک بور այս շրջանի մեջ ենք ապրում մենք էլ եղբայրներ քույրեր եւ մեր ամենամեծ ապահովությունը Աստծո խոսքին վստահելը հավատալը ապրելն է մեր վստահությունը ոչ մեր արդարությունն է ոչ մեր ջրով մկրտվելն է ոչ նույնիսկ եկեղեցի գալն է ավետարան ունենալ հավատքը շնորհքին վստահելը Հիսուսին վստահելը մեր լսած բաների մեջ մնալն է կարևորը, ինչ որ մենք սովորում ենք, ինչ որ մենք լսում ենք։ Ես վստահ եմ, վստահ եմ ձեզ ասում եմ, որ Աստծո խոսքի մեջ շատ դժվար բաներ կան, Աստծո խոսքի մեջ շատ սուր բաներ կան, հանդիմանող բաներ կան, բայց այս ամեն ինչը մեր լավի համար է, մեզ ճիշտ ճանապարհի մեջ պահելու համար է, Աստծո ծեծը սեր կա մեջը, խրատ կա մեջը, Աստվածի սիրածին խրատում է, ծեծում է, հանդիմանում է, դա միջոց է, որպեսի հավատացյալին քաշի իրեն, բայց եթե ասում է առանց խրատի եք, առանց հանդիմանության եք, խորս եք, հավատացյալներից մեծ մասը հանգստություն է սիրում, չի սիրում հանդիմանվել, բարդ խոսքերից, դժվար խոսքերից մի սիրիր աշխարհը, խաչը, անձը տուրածից փախնում են, շատերը սիրում են լսեն այնպիսի մարդկանց, ովքեր իրենց զգացական աշխարհին են դպնում, ավելի հանգիստ, մելամաղձոտ բաներ են սիրում լսեն, չեն սիրում հանդիմանվել, և այս ձևով մահվանք հուն է գալիս հավատացյալների վրա։ Բայց ճշմարիտ հավատացյալը միշտ երկու կողմ կա, թե օրդությունը կա, մեր հոգևոր կյանքի թե դժվարություններ կա։ Հիսուս ասեց, որ նեղ է դուռը ու նեղվածք է ճանապարհը։ Լայներ ընդարձակ են ճանապարհը, որ դեպի կորուստ է տանում, եւ ասում է, շատ որ են անոնք, այսինքն անհավատներին չի վերաբերվում, չխառնենք, անհավատները լայն ու նեղ ճանապարհի ընտրություն չունեն, ոչ է գիտեն, ոչ է գաղափար ունեն, դա ի՞նչ բան է, դա հավատացյալներին է վերաբերվում, հավատացյալներ, որոնք գալիս են, այսինքն մոտենալու Աստծո ընտրություն են անում, նեղ ճանապարհը, թե լայն ու ընդարձակ ճանապարհը, լայն ու ընդարձակ ճանապարհը որն է, արտաքինից Աստվածաշնչյան կերպարանք ունեն, ներքուստ իրենց կյանքը, ցանկությունները պահում են, աշխարհը, մեղքը եւ տարբեր, եւ այս լայն աշխարհի մեջ անհավատների հետ գնում են, բայց խաչ ունեն իրանց վիզը, որոշ բաներ ունեն խոսում, մրմնջում են սրան նրան, բայց կյանքով վկայություն չունեն, Հիսուսի ճշմարիտ վկաները չեն կարող լինել։ Եվ Հիսուս ինքը մեզի օրինակներ տվեց, օրինակ սերմնացանի արակի մեջ առաջի երկու սերմերը մեկը որ ճամփի եզեր կնգավ, դա գնաց, մեկը որ ժայռերի վրա կնգավ, դա էլ գնաց, բայց մյուսը որ ընկավ փուշերի մեջ, դա չգնաց, դա մնաց, դանք մնացի եկեղեցի մեջ, եւ Հուկաս ավետարանի մեջ սերմնացանի արակի համար ասում է, որ այն որ ընկավ փուշերի մեջ, ասում է, այս աշխարհի զբաղմունքները ու հարստության խաբեությունը եւ տարբեր բաների զբաղմունքները անպտուղ արեցին, բայց մի քանիսն էլ ընկան պարարտ հողի մեջ, որը արդյունք տվեց, պտուղ տվեց, ընկավ որը 30, որը 60, որը 50, եւ դա էր կարևորը, դա էր կարևորը, դա էր կարևորը, եւ երբ որ այս բաների մասին մենք խոսում ենք, նույնիսկ շատերը անձնական են վերցնում, թե այս անձնական մեզ են ասում, ինձ են հանդիմանում, կամ ես չեմ ուզում լսեմ, այլևս ուզում եմ տարբեր բաներ լսեմ, ամեն մարդ ինքն է որոշում, ինքը ո՞ր ճանապարհով գնա, ուզում ես Բենիհինի լսի, ուզում ես Արսենի լսի, ուզում ես Հովանեսին լսիր, ում ուզում ես լսիր, եթե դու չես կարողանում զանազանել Աստծո խոսքն ու մարդկային ստեղծված խոսքը, դու ամեն մարդու կլսես, դու կլսես նրա, որը որ քեզի դուր է գալիս, դու չես լսի նա ինչ որ ճշմարիտ է, այս է պատճառը, եւ այսօրվա հավատացյալների մեծ մասը ասում է, առողջ վարդապետության չեն համբերում, այդպես ասում ավետարանը, ես չեմ ասում,
Ես չեմ որոշել, ես չեմ գրել, բայց ավետարանի մեջ գրված է վերջին ժամանակները շատերը պիտի գայթակղվեն ողջամիտ վարդապետության, պիտի ջհամփերեն, այսինքն այդ ողջամիտ վարդապետության ծանրության տակ չեն կարելու համբերեն ու պիտի ապստամբեն ու փախնեն։ Եվ Հիսուս ասեց, այն որ մինչև վերջ կհամբերի այդ ճանապարհի մեջ որ մտելա, ինքը պիտի ապրի։ Եվ Տերն ասեց, երբ որ դուք տուն եք շինում, մի մարդ որ տուն ա շինում, ինքը հաշվում ա, հաշվում ա, չափում ա, երեք հարգանի տուն պիտի սարքի։ Չլինի, որ հասնես երկրորդ հարգը ու դրամդ վերջանա ու չկարողանաս թե երրորդ հարգը, թե կտուրը սարքել և ամբողջ հարևանների մոտ ծիծաղի առարկա դառնաս բարեկամների մոտ։ Այդպես էլ մեր հավատքի կյանքն ա։ Չլինի, որ մենք ասեցինք, մենք հավատացյալ ենք, ես ապաշխարել եմ, ես եկեղեցի եմ գնում և այլը, կամաց, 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 մեկ է տեսնես, որ անհավատների պես ես ապրում, կիսատ մնաց են գործը, որ սկսել է իր, որ պիտի հասցներ ավարտին, լավը սկսեցին, շատերը վատ վերջացրեցին, դա հավատքից է գալիս, հասկացողությունից է գալիս, սրտի փոփոխությունից է գալիս, և երբ որ մեկի սիրտը փոխված չի, ի վերջո ի հայտ պետք է գա, ի հայտ պետք է գա, ի հայտ պետք է գա։ Մեզ պետք է, որ մենք մինչև վերջ գնանք, հավատքը պահենք, ընթացքը կատարենք, սա է կարևորը, սա է կարևորը մեզ համար։ Եվ մենք միշտ ջանք ենք անում քարոզել այնպիսի բաներ, որոնք ոչ թե ձեր զգացական աշխարհը պիտի շոյեն, ապա ձեր հավատքը զորացնեն, դուք ունենաք վարդապետություն, այստեղ այնպիսի բաներ եք քարոզում, որ ձեր հավատքի հոգի աշկը լուսավորված լինելով ձեր երևակայության մեջ դուք տեսնում եք, թե ինչ է սպասում ապագայում, դուք այդ տեսնելով հավատում եք, դա օգնում է ձեզ հավատալու, դուք տեսնում եք Աստծո դատաստանները, Աստծո ծրագրերը, այդ ամեն ինչը, որ ցույց է տրվում այստեղ, այս պարապ չի, այս բաներին հավատալով, վստահելով, առաքյալն ասում է, պարապ եւ անպտուղ չի անի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ճանաչելու մեջ, դուք ավելի կճանաչեք Հիսուսին, ավելի կմոտենաք, ավելի կվստահեք նրա վախը եւ նրա նկատմամբ ունեցած երկյուղացությունը, այս ամենը մեր սրտի մեջ կպահեն, սա մեզ համար կարևոր մի բան է, սա մեր կյանքի քարտեզն է, մափն է, ծրագիրն է, որ Աստված տվել է, եւ Աստված ուզում է, որ իր ծառաների միջոցով հասնի ձեզ, որպեսզի դուք այս իմանալու կարողանաք ավելի զորավոր լինեք հավատքի մեջ, ոչ թե մենք կուրությամբ ենք գալիս այստեղ, մենք այստեղ չենք գալիս, որպեսզի ասենք, այս մի հակի է, մի հակի ջրով մկրտվես, այս պարավական բաներից մենք հեռու ենք, եղբայրներ, քույրեր, լեզու խոսա, այս արաբ փեշտ կարճա երկար եւ այս բոլորը արդեն ձեր ունեցած սովորացած բաներից դուք պիտի հասկանաք, դուք ձեր ոնց պիտի պահեք, դրա մասին խոսելն ամոթ է։ Այստեղ ես պիտի չասեմ, թե մարդու կնիկ իրարեց, ոնց պիտի ապրեն։ Ավետարանը սովորացնում է, եթե ավետարանին չեք կարողանում հնազանդվեք իմ խոսքերից, պիտի հնազանդվեք։ Ամեն բան գրված է Աստծո խոսքի մեջ, եւ մենք աշխատում ենք այս բաները ձեզ մատակարարել, տալ ձեզի, եւ այս բաները իր ծանրությունը, թեթևությունը, դժվարություններն ունի իր հետ միասին։ Ես քեզ ասում եմ, խորհուրդ եմ տալիս, որ ինձ մեկ կրակի մեջ փորձված ոսկի ծախու առ, որպեսզի հարստանաս, ճերմակ հանդերձներ, որպեսզի հագնես, որպեսզի քո ամոթալի մերկությունը չերևնա, եւ աշկերի դեղ դիր, որպեսզի տեսնես։ Երեք կարևոր բան այս եկեղեցիի մեջ Դավուդիկեի պակասում էր։ Երեք կարևոր բան։ Այնպիսի կարևոր բաներ, որոնք ապացուցում են հավատացյալ լինելը, վերստին ծնունդ ունենալը, փրկված լինելը, այս բոլոր բաները պակասում են եկեղեցիի մեջ։ Լավոդիկե եկեղեցին է ասում, եկեղեցին Լավոդիկե, գիտեք, ընդհանուր այս ժամանակի եկեղեցին ասում, ուրեմն այս երեք բաները պակաս են։ Քեզ ասում եմ, որ դու քեզ խորհուրդ կտամ, ինձանից կրակի մեջ փորձված ոսկի ծախու առ, որպես ճշմարիտ հարստություն ունենաս, բայց վերևը չէ, որ ասես, դուք ասում ես, թե դու հարուստ ես, ուրեմն ես ինչ հարստություն ունեն, խաված մի հարստություն էր, աշխարհային մի հարստություն էր, աշխարհային ունեցվածք էր, բայց Հիսուսի առաջարկածը հոգևոր է, հավիտենական է, Հիսուսի առաջարկածը շատ տարբեր է, ինչ որ ուներ եկեղեցին, եկեղեցի հարստությունը Քրիստոս ինքն է։ Այստեղ ասած ոսկին, որ նշում է Հիսուս, կրակի մեջ փորձված ոսկի ծախուար, Քրիստոսի արդարությունը աստվածությունն է ցույց տալիս, Քրիստոսի եզակի լինելը, Քրիստոսի նմանը չկա։ Հիմա ես մի քանի խոսքով ուզում եմ ձեզ այս բաների բացատրությունը տամ, ինչքան որ Աստված իր խոսքը մեզ դուրը բացում է։
Այս աշխարհի մեջ ամեն բան փորձվում է եղբայրներ, քույրեր։ Առանց փորձության ոչ մի բան գոյություն չունի։ Առաջին մարդը Ադամը փորձության մեջով անցավ, իր հետ փորձվեց բոլոր բնությունը եւ իր պատճառով ամեն բան սկսեց ապականել։ Առ դու ծնվում ես փորձություն, մարդը ծնվում է Ադամի ցավի փորձություն է ունենում, ականջի ցավի փորձություն է ունենում, մեծանում է կյանքի վտանգների փորձություն, ամուսնանում ես փորձություն, մեքենա ես քշում, փորձությունները անպակաս են մեր կյանքում, բայց այս կյանքի մեջ բոլոր փորձվող ադամական սերունդը պարտված է։ Բոլորը պարտված են, բոլորը ենթակա են մեղքի, մահվան, գերեզմանին, սատանայի իշխանության տակ, մարմնի, անձի, ցանկությունների, օրենքի, աշխարհի եւ տարբեր ցանկությունների տակ պարտված են։ Այս բոլորը իշխում է մարդու վրա, գերեզմանը։ Մարդը փորձության կորցրեց, Ադամը կորցրեց ամեն բան, փորձության մեջ չկարողացավ հաղթել, իր բնությունը ապականվեց եւ մարդը սկսեց ապականություն արտադրել։ Ապականությունը ամեն ուրեք ուրիշ նայում ես, մարդու ստեղծածը, մարդու աշխատածը, մարդու հարստությունը, ամեն բան ապականվում է, ոչ մի բան մարդուց մնայուն գոյություն չունի, հավիտենական, ոչ մի բան Ադամը չի կարողանում տալ։ Ինչ որ տալիս է, փչացած է, փչանում է, ուրախանում ես, ունես, բայց գնալով փչանում է, ապակավում է, մեբելը տել, տունը տել, ոսկի տել, արծաթը տել, դու էլ, կյանքը տել, հագուստը տել, ամեն բան փչանում է։ Եվ այս տեսակ հարստությունով, աշխարհային հարստությունով, եկեղեցին հարստացել է, գիտի թե ինքը հարստություն ունի, Հիսուս ասում է, որ ինձանից կրակի մեջ փորձված ոսկի ծախուար։ Դու գիտեք, որ այս աշխարհն էլ մի կրակ է, չէ՞, Հինուխտի մեջ ասում է Աստված Իսրայելին, որ ես քեզ կրակի հնոցից հանեցի։ Եվ վերջին Ադամը եկավ, մտավ այս կրակի հնոցի մեջ եւ հաղթեց, ոչ մի բան չկարողացավ Հիսուսից խլվել, ոչ մի բան, ոչ նրա կյանքը, ոչ նրա արդարությունը, ոչ նրա սրբությունը, ոչ նրա աստվածությունը, մի բան չկարողացավ Հիսուսին ապականել, ոչ խաչը, ոչ կարողացավ գերեզման իր մեջ պահել, ոչ դժողքը, ոչ մի բան, Հիսուս հաղթական դուրս եկավ, ինքը կրակի մեջ փորձված կյանք ունի, կյանք, որ կարող է մարդու վերեստին ծնուն տալ, եթե հավատա նրան, եթե այդ կյանքը գա, այդ աստվածային կյանքը, այդ աստվածային բնությունը մարդու մեջ գա, դա ճշմարիտ հարստություն է, դա չի ապականվում, դա չի փոխվում, նա իր ստեղծողի պատկերի պես է։ Հիսուս էս կարող է տալ մարդուն այս վերեստին ծնունդը չունենալու պատճառով, իրեն կարծում են, թե իրենք ճշմարիտ հարստություն ունեն, այս աշխարհի հարստություն ունեն եւ ազգային հարստություն ունեն, կուսակցական հարստություններ ունեն, Նոյի տապանի մնացուկներն ունեն, չգիտեմ ես ունեն, այսիշ մարդու ոսկի ձեռքն ունեն, իրենց հարստությունն է, բայց ես ասում եմ, դուք կույր եք, մերկ եք, թշվառական եք, ողորմելի եք, դուք չունեք այն ինչ, որ հավիտյան պիտի մնա։ Դուք ինձանից կրակի մեջ փորձված, Ադամը մտավ կրակի մեջ ու հայրվեց, Ադամը կորցրեց, Ադամի ստեղծած ամեն բաները փայտ խոր եղեք է։ Մեկը կա, որով կարող է ստեղծել ոսկի արծաթ եւ թանկագին քարեր, Աստծո շնորհքն է, Քրիստոսի կյանքն է դա, որը չի ապականվում, չի փոխվում, կրակը չի կարող նրան այրել, ոչնչացնել, դժոխքը չի կարող նրան բռնել, իշխանություն չունի սրա վրա։ Հիսուս այս ամեն ինչը հաղթահարեց, դրա համար ասեց, ես հաղթեցի, ինչ են հաղթեց Հիսուս, այս աշխարհին, այս սիստեմին, որի մեջ սատանան գործում է, դևերը գործում են, հաղթեց Հիսուս, հաղթեց, մարդուն նոր կյանք տվեց, նոր սկիզբ դրեց մարդու կյանքի մեջ, նոր սկիզբ դրեց, վերեստին ծնունդ ունեցավ մարդը, վերեստին ծնունդ, առանց վերեստին ծնունդի անհնարին է Հիսուսին ճանաչել, առանց վերեստին ծնունդին անհնարին է հավատքի կյանքը ապրել, անհնարին է առանց վերեստին ծնունդի Աստված ճանաչողության գնալ, մեծանալ, հասակ առնել, արմատ կապել, արմատ գցել, խարիս գցել, Քրիստոսի նման հասակի չափը ունենալ, անհնարին բան է, որովհետև այդ ամեն ինչը, որ խոսում է ավետարանը, սկսում է պարար թողի մեջ ընկած սերմից, որը ծնունդ է առնում, մեծանում է, պտուղ է տալիս, նա Երևան է գալիս, նա ճանաչում է իր տիրոջը, իր տիրոջ ձայնը ճանաչում է, ուրիշի հետևից չի գնում, որտեղ ճանաչում է իր տիրոջը, իր տիրոջ ձայնը գիտի, իր տիրոջը սպասող է, հավատք ունի, նա իր կյանքը վստահել է նրա ձեռքերի մեջ, անբաժան է նա իր տիրոջից,
Նա չի կարող հեռանա, չկա մի բան, որ կարողանա բաժանել իր տիրոջից։ Ոչ սուրը, սովը, մերկությունը, տարապանքը, հալածանքը, պատերազմը, ոչ մի բան չի կարող այս մարդուն բաժանել իր տիրոջից։ Այս բանը Աստված արեց մեկ անգամ եւ հավիտենապես։ Բայց այս մարդիկ ասում են, որ իրանք ճշմարիտ հարստություն ունեն։ Դանիելի մարգարեության մեջ 3-րդ գլուխ 24 համարն է, Նաբուկոդոնոսը մի հատ արձան սարքեց, չէ՞, ոսկից, և հրամայեց, որ երկրպակեն, և Սեթրակ, Միսակ, Աբեդնակովը չերկրպակեցին, գիտեք պատմությունը, այնպես եղավ, որ ասեց, որ չերկրպակի, հնոցի կրակը պիտի նետեմ։ Եվ վերցրեց այս տղաներին, հնոցի կրակը նետեց, որտեղ չերկրպակեցին, բայց ինչ եղավ, տեսավ թագավորը, որ այնտեղ 3 հոգու փոխարեն 4-ը կա, և նայեց ու տեսավ աստվածների որդու նման մեկն է, և մոտեցավ ու ասեց, որ դուրս եկեք այդ կրակի մեջից, և դուրս եկան, որտեղ որ Քրիստոսը կա, Քրիստոսի ներկայությունը կա, չի կարող մի բան հապականել ու այրել, որտեղ որ Քրիստոսի կյանքը կա, որտեղ որ Աստծո զորությունը կա, ապականություն, գոյություն չունի, չի կարող ոչինչ հասնել, աշխարհը չի կարող դրա դեմ պայքարել, թեկուզ Նաբուկոդոնոսորը դուրս հանեց և ասում է նրանց վրայից վարվածի հոտ էլ չկար, ոչ նրանց մազերն էր խանձված, ոչ մի տաքություն կար, և ասեց, որ սրանից հետո, որ Սեթրակ, Միսակ, Աբեդնակովի Աստծո անվան հայոյի, նրա տունը աղբանոց պիտի սարքեմ և այլ, և պիտի պատժեմ։ Մաղաքյա 3-րդ գլուխ 3-րդ համարը կարդամ, տեսեք, Տերը ինչ է գրում, ինչ է ասում Իսրայելի համար, բայց նայեք հլը, տեսեք, ինչ է ասում Տերը, ինչ բողոք է ներկայացնում, 3-րդ գլուխ 3-րդ համարն է։ Ես վերևից կարդամ, ահա ասում է, ես իմ դեսպանս գրկեմ, որի մարջևեն ճամփա պատրաստելու, ձեր փնտրած Տեր, այսինքն ուխտի հրեշտակը, որուն կհավանիք, հանկարծի տաճարը պիտի գա, ահա կուգա, կսե զորքերու Տերը, անոր գալուստյան օրը ով կրնա դիմանալ, անոր երևնալու ատենը ով կրնա կայնել, քանզի անիկա հալեսնողի կրակի պես ու թափիչներու օճարի պես պիտի ըլա։ Հլը տեսեք 3-րդ համարը։ Անիկա արծաթը հալեսնողի ու մաքրողի պես պիտի նստի, ղևին որդիները սրանք քահանաներն էին, որտեղ ղևի ցեղին էր վստահված քահանական պաշտոնը, ղևի որդիները քահանաներն էին, այսինքն այն դասակարգը, որը Իսրայել ժողովուրդը պիտի կրթեր Աստծո մոտենալու, Աստված պետք է հայտնվեր իրենց միջոցով, Աստծո խոսքը պետք է հայտնվեր իրենց միջոցով ժողովրդին, ղևի որդիները պիտի մաքրե, զանոնք ոսկի պես ու արծաթի պես պիտի զատե, անոնք արդարությամբ Տերոջ հնցա պիտի մատուցանեն, Հուդայի և Երուսաղեմի ընծան, հին օրերի պես ու առաջվան տարիների պես, Տերոջը ընդունելի պիտի ելա, տեսեք, Դադաստանի համար ձեզի պիտի մոտենամ, կախարդներուն ու շնացողներուն, սուտ երթում ընողներուն, վարձկանին իր վարձկին վրայով, որբայրին ու որբին զրկանք ընողներուն, պանդուխտին իրավունքները խոտորոսներուն, ինձ մեջ վախցողներուն դեմ վկա պիտի իլամ կսե զորքերու Տերը։ Ինչ եղավ, այս մարդկանց, որոնց որ վստահվել էր ժողովուրդը, սրանք վստահվել էր, չկարողացան Տերոջը մոտեցնելու, սրանք Տերոջը վախը չբերեցին, սրանք վարձկան էին, սրանք իրենց հարստության, իրենց տամոքսի, իրենց այս աշխարհասիրության հետևից ընկան, ժողովուրդը մոլորեցին, որբին ու որբայրի դատը խոտորեցին, կախարդություն կար սրանց մեջ, ասում է, կախարդություն, այս ինչ կախարդություն էր, Տերը ինձ ասել է, Տերը ինձ խոսած սրտից, որ ձեզ ասեմ, այս բոլորը կախարդություն է, որ արեցին սրանք, Տերոջը անունով, և Հիսուս ասեց, վերջին օրերը շատեր իմ անունովս պիտի գան, ու ասեն, հոս է, հոն է, իմ անունովս պիտի մարգարեանան նաև ձեզի, շատ սուտ մարգարեներ կային, ասում է, հին ուխտի մեջ առաքյալը, ինչպես ձեր մեջ էր սուտ վարդապետներ, սրանք բոլորը կախարդություն պիտի անեն, որովհետև ամեն սխալ մասեջ, որ չի գալի հոգից, գալիս է դևերից, սա կախարդություն է, և կախարդություն արեցին, խապեցին ժողովուրդը, չկարողացավ է ժողովուրդը Հիսուսը ճանաչել ու դիմավորել։
Ասում է Լավոդիկեի եկեղեցի հրեշտակին եմ ասում։ Այդ հրեշտակը գիտեք ով է։ Եկեղեցի պատվելիներ, հովիվներ, եպիսկոպոսներ, արտեպիսկոպոսներ, ձեզ եմ ասում, որոնց վստահված է ժողովուրդը։ Դուք ինչով եք զբաղված։ Ինչով եք, ինչու եկեղեցին չի կարողանում Հիսուսը ճանաչելու։ Ասում է քո աչքդ կույլ է։ Գիտեք այդ աչքը որ կույլ է, նա եկեղեցի պաշտոնյան պետք է ուներ հոգի աչքի լուսավորություն, որպեսզի կարողանար ավետարանի ճշմարտությունը ժողովրդին բերել, քանի որ նա կույլ է, եւ Հիսուս ասաց Մատթեոս 23-ի մեջ. Դուք կույլ առաջնորդներ եք, դուք ինքներդ կույլ եք եւ կույլերու առաջնորդներ եք։ Վայ նրանց, որ ձեր ձեռքն են ընկել։ Եվ խափեցին ու մոլորեցրեցին ժողովուրդը, եւ այսօր շատ հազարավորներ մոլորված են, չունենալով Քրիստոսի ողջամիտ վարդապետությունը, չունենալով Քրիստոսի խաչն ու արդարությունը, չկարողանալով զանազանել օրենքն ու շնորհքը, չկարողանալով զանազանել մարդկային գործերն ու աստվածային գործերը, հոգի գործերը, այս բաները չկարողանալով զանազանել, ամեն տեսակները լսվեց եկեղեցի մեջ, եկեղեցին խուր մեռամ դարձավ եւ ամեն բան խափանվեց, այնպես եղավ, որ եկեղեցի տերը դուրս է մնաց։ Տեսեք, ես ձեզ կարդամ Դանիելի կներեք, Եբրացի թուղթը, երկրորդ գլուխ 16 համարը։ Քանզի բնավ հրեշտակներին չօգնել էր, ապա Աբրահամի սերունդին կօգնել։ Աբրահամի սերունդը դա հավատքի սերունդն է, ոչ թե մարմնի կողմից սերունդը, ապա հավատքի սերունդը։ Անոր համար ան պետք է որ բոլորովին եղբայրներին նմանվեր, որպես ինքը ողորմած ալա ու հավատարիմ քահանապետ Աստծո կողմանը ժողովրդի մեղքերը քավելու համար։ Քանզի ինչ բանով որ ինքը չարչարվեցավ փորձությունը կրելով, ինքը մտավ էս կրակի հնոցի մեջ, որպեսզի մեզի կրակի հնոցից ազատի, փորձություն կրելով կարող է փորձորներ ունել օգտակարը լալ։ Ուրիշ մեկը չի կարող քեզի օգտակարը լալ, եղբայրս քույրս։ Եվ գնում են ասում են եկեղեցի հովվին, արի իր ինձիդ կանսելինգ արա։ Դու Հիսուսի հետ կանսելինգ արա։ Դու ավետարանի հետ կանսելինգ արա։ Եթե դու ավետարանը չես կարողանում հասկանաս հոգիովդ, այդ մարդը քեզ ինչ պետի տա։ Ինչ պետի տա։ Դու կուրացած ես, դու շփոթված ես, դու չգիտես ինչ ես ուզում։ Ինձ հետ կանսելինգ արա, դու կարող ես Հիսուսի հետ կանսելինգ արա։ Հիսուսի հետ խոսա, Հիսուսա քո Տերը, Հիսուսի ձայնը, եթե դու չես լսում որպես ոչխար, դու ո՞ւմ ձայն ես ուզում լսես։ Ո՞վ պիտի քեզի խոսա ու հասկացնի։ Եթե դու մտքով ապականված ես, հոգիդ աչքը լուսավորված չի, ի՞նչ օգուտ ունի քեզի խոսալը։ Դու ճանաչում ես քո Տիրոջը։ Դու երբևիցե առանձնացել ես Հիսուսի հետ, սիրտդ բացել ես, խոստովանվել ես, մոտեցել ես, դու վստահել ես իրան կյանքդ։ Արդյոք ինքը քո կյանքի մեջ ապրում, սա է արդեն ու խնդիրները։ Եկեղեցին այս փորձառությունը չունենալու պատճառով է, որ եկեղեցի Տերը գլուխը դուրս ընե։ Եկեղեցին չի կարողանում ճանաչել։ Ես ձեզ կարդամ Առաջի Կորինթացի 6:20-ի մեջ, տեսեք, Տեր Հիսուսի համար է չէ գրված։ Ուրեմն ասում է, որ Ագարոզո նշանակում է ծախու առնել։ Չի ասում ինձ մեկ կրակի մեջից փորձված ոսկի ծախու առ։ Հիսուս մեզի ծախու առավ։ Ինչի ծախու առավ։ Մեզի ազատագրեց մեղքից, ազատագրեց իր արյունով մեզ ծախու առավ։ Ծախու առնել նշան չի նշանակում անպայման դրան վճարել, նշանակում է մի բան դտալ ու վերցնել, փոխանակել, ծախու առնել, ինչ որ մի բան ես տալիս, փոխանակում ես։ Հիսուս ասում է ինձ հետ փոխանակիր, ինքը պետք է փոխանակեր, ինքը պետք է տար հին կյանքը, որպեսզի առներ նորը, պետք է տար այդ իր ունեցած, ձեր վրայից հանեցեք այն ձեր առաջվա վարմունք ունեցող հին մարդը, պետք է հաներ, պետք է գնար խաչին, պետք է ընդուներ Քրիստոսը որպես Աստծո որդին, որպես Տեր ու Փրկիչ, ընդուներ այդ կյանքը, ոչ թե իր արդարությանը վստահելով, իր գործերին, իր մեծանալուն, իր հարստությանը վստահելով, ասել, որ Տերը տեսնում է, թե ոնց ենք շատանում, ոնց ես շատանում, ոնց ես շատանում, երբ որ Տերն ինքը չի շատացնում, ինքը դուրս է, ո՞վ է քեզ շատացնում, ո՞վ է շատացնում։ Պետք է տար, Հիսուս ասում է, որ ինձանից կրակի մեջ փորձված ոսկի ծախուար, իր կյանքը անցավ էս ամեն ինչի մեջով ու չկարողացավ սատանան այդ կյանքը բռնել ու ապականել։
Այդ կյանքն է, որ մնալու է, ինչպես խոսացի։ Ծախուար, տուր քո կյանքդ, որպեսզի առնես իմ կյանքս, պետք է դնես կյանքդ, պետք է վստահես կյանքդ, մահվան գնաս, եւ Արաքյալը Հռոմեացիս 6-ի մեջ շատ լավ է ասում։ Այս գիտանք, թե մեր հին մարդը անօրեն խաշվեցա, որպեսզի մեղքի մարմինը փչանա, մենք գնացինք այս կյանքը հանձնելու Հիսուսի, որպեսզի Հիսուսից առնենք այն նորը, այս կյանքը մենք հասկացանք, որ մեզ մահվան է տանում, մեղքի կյանքն է, սա մարդկային, ադամական կյանքն է, սա չունի ապագա խոստում, նրա խոստումը 70 տարի է, այն է ամեն օր վտանգ կա կյանքիդ մեջ, դրա համար ավետարանն ասում է, մի ուշացրա քո ապաշխարությունդ, հիմա է ընդունելի ժամանակը, հիմա գնա ընդունիր, գնա հանձնվիր Քրիստոսին, որպեսզի առնես այն նորը, նոր կյանք, Նոր ստեղծված լինես, դրա մեջ է ապահովությունը։ Բայց եթե մեռնես, վստահ եղի, որ պիտի ապրես, որտեղ Հիսուսը կյանք է եւ հարությունը։ Բայց ինքնան չփոխեցին, որովհետեւ աշխարհը այնպես իրենք սպունգի պես իրենց մեջ քաշեցին այս աշխարհը, այս գեղեցիկ վայելքները, որ ունեն, մարդիկ private իրենց համար island ունեն, իրենց private island-ում հանգստանում են, իրենց private օդալավներն ունեն, այնպիսի պայմաններ է ստեղծված, որ այս խաչի ճանապարհը, սա խաչի կյանքը եկեղեցի համար, եկեղեցի առաջնորդները հարստացել են միլիոններով փողեր, պետությունը չի կարող ամսրանց հախից գա։ Եվ այս ձևով Քրիստոսին են ծաղրում, Հիսուսի եկեղեցին են ծաղրում, հոգևորներն են ծաղրում, այնինչ առաքյալները եւ ճշմարիտ հավատացյալները աղքատության, սովածության, հիվանդության, բանտերի, ծեծերի, փորձությունների մեջով էին անցնում։ Պողոսն ասում է իր կյանքը, որ պատմում է, լացդ գալիս է, այդ ինչ դժվար մի կյանքով անցավ, այդ ինչ մի կյանք դժվար կյանքով անցավ, բանտարկություններով, վտանգներով, ծովի մեջ վտանգ, ցամաքում վտանգ, սուտ եղբայրների մեջ վտանգ, Սատանան մեկ րոպե նրա ոտքից բաց չթողեց, իսկ սրանք առանց փորձության են, փորձություն չունեն, ամեն բան լավ է, ամեն բանի մեջ օրհնություն կա, մի հավատացյալ ինձ մոտեցավ, ասում է, Տերը ինձ օրհնել է, եւ ես հարցրեցի այդ հավատացյալին, ինչով է օրհնել, ասում է, որ հարստությունով, եւ ես նրան հարցրեցի, ի՞նչ մի բարի գործիդ համար է Տերը քեզ օրհնել, ի՞նչ ես դու արել այսօր եկեղեցիդ համար, ի՞նչ ես անում հոգևորների համար, հոգևոր կյանքի գործերի մեջ ինչքանով ես դու մխրճված, ի՞նչ ներդրում ունես դու ավետարանի գործի մեջ, ոչ մի բան, ինչի համար է քեզ օրհնել Աստված, արդյոք այդ օրհնությունը Աստծո մե թե չարից է։ Եվ շատ տեղեր հավատացյալներ կան այսպես, որոնք չեն կարողանում զանազանել աստվածային օրհնությունը, այս սատանայի վերած խաբեությունները, որ կարող իրենց հեռացնել ավետարանից, եկեղեցից, հոգևոր ամեն տեսակ գործերից։ Եվ ասում է, Տեր ինձ օրհնել է, ինչի համար, ախր ինքդ քեզանից դու մի բան չես ներկայացնում, ժամանակից եկեղեցի չես գալիս, երբ ուզում ես այս ժամանակից գալիս, դրա համար է քեզ Տերն օրհնել։ Էստերը արդեն սկսել է սխալվել, չի կարող զանազանի ու մորտնի ու չորտնի։ Էս ինչ եք դուք ասում, էս ինչ պատմություն եք պատմում։ Էդ ու՞մ ես ուզում պատմես էս պատմությունը։ Էդ օրորոցը վաղուց ենք մենք օրորել։ Տերոջ օրդությունը Քրիստոս ճանաչելն է, ամենաառաջի բանը։ Տերոջ օրդությունը խաչից է գալիս, եւ ոչ թե ոսկից ու արծաթից։ Պողոս Արաքյալը ասում է, երբ որ գամ Քրիստոսի ավետարանի լեցուն օրհնությունով գամ, ավետարանի օրհնությունով է գալիս, օրհնությունը նա է, երբ որ ավետարանի խորհուրդներ ես դու հասկանում, երբ որ հոգիդ աչքը ավելի է լուսավորվում, ավելի ես մոտենում Հիսուսին, դա է օրհնությունը, եւ ոչ թե ունեցած հարստությունը, եւ ավետարան ասում է, լացեք ու ողբացեք այն հարստության համար, որ ձեր ձեռքն է, որպես ցեցի կերակուր է ձեզ լինելու աշխարհային հարստություն, եւ շատերը խաֆվեցին այս աշխարհային հարստությունով, եւ ասում են, թե Տերն է մեզի օրհնել, Տերը երբեք չի սխալվում, երբեք, ինքը գիտի թե ում ինչ պետք է տա։ Մատթեոս 25-րդ գլուխի 9 համարի մեջ Տեր Հիսուս Քրիստոս այսպես է ասում, 5-ը իմաստուն եւ 5 հիմար կույսերի համար, հիմարներն ասում են, որ 9 համարը պատասխան տվին իմաստուններն ուսին, չլաթե մեզ ու ձեզի չբավականանա, եւ գնացեք ձեզի համար, գնաց ծախողներով գացեք ու գնեցեք ձեզի համար։ Մարդիկ լապտեր ունեին, բայց մեջը յուղ չունեին, հոգեորի կերպարանք ունեն, բայց մեջը կյանք չունեն,
դրա համար էլ երբ որ եկավ վերջը Հիսուս այդ բաժանումը պետք է բերի սպասողներին, հափշտակողներին եւ ոչ սպասողներին, նրանք որոնք որ չեն սպասում պիտի կամաց զատվեն, ուզեն թե չուզեն, իրենց ներքին բնությունը հին մարդը պիտի հաղթի, աշխարհը պիտի հաղթի, կյանքը մեղքը հաղթականը լինելու այնքան ժամանակ մինչեւ որ վերստին ծնունդ ունենան, երբ որ թե վերստին ծնունդ չունեն, հաղթանակ չկա, դրա համար ասում այն որ կհաղթե, ինչի կհաղթե, ինչին պիտի հաղթես, ինչին Ես չեմ ուտում, ես չեմ ուտում, ստե չեմ նամ, դե չեմ գնալով, ոչ մեկի չես կարա հաղթես։ Եվ այս մարդիկ չկարողացան, տեսեք, որոմն ու ցորենը, իշքան իրար նման էին, իշքան, ասես թողեք, մինչև հունցկի ատենը ինչից է երևալու, սա, պտուղից պիտի երևա։ Եվ ասես ես եմ ճշմարիտ որդատունքը, ամենովորին վրա հաստատված է, ինքը պտուղ պիտի բերե։ Այն, որ իմ վրա հաստատված է ու պտուղ չի բերե, իմ հայրս կկտրե զանեկա։ Բայց այն, որ պտուղ կբերե, իմ հայրս ինչ կանի, կսրբե, կմաքրե զանեկա, որպեսզի էլ ավելի պտուղ բերե։ Ուրեմն պտուղ բերողը պրոբլեմներ էլ ունի, ոչ թե առանց պրոբլեմիա, բայց հայրը մոտենում տեսնում է, որ սա պտուղ է բերում, բայց թերություններ էլ կա, այս թերությունների համար էլ խոստովանում է, մաքրում է, սրբում է, ազատագրում է, ծանրությունը վերցնում է, որպեսզի էլ ավելի պտուղ բերի։ Տեսեք, Հակոբու 5-րդ գլուխը կարդամ ձեզ։ Հակոբու 5-րդ գլուխը եւ առաջի համարը կարդամ ձեզ։ Տեսեք ինչ ասում Հակոբ առաքյալը։ Ասում է, որ աղե իմա հարուստներ, լացեք ու ողբացեք այն թշվառության համար, որ ձեր վրա պիտի գա։ Ձեր հարստությունը ապականած է, ձեր հանդերձները ցեցի կերակուր եղած, ձեր ոսկին ու արծաթը ժանգոտած են, անոնց ժանգը ձեզի դեմ վկա պիտի լա, եւ ձեր մարմինը պիտի ուտե կրակի պես վերջին օրերուն համար գանձ դիզեցեք։ Ինչ էր այդ գանձը։ Հիսուս Քրիստոս Աստծո շնորհքը, ահա ձեր արտերը հնձող բանվորների վարձք, որ ետ պահեցիք, ձայնը ուր հասավ, ձայնը կաղակի հնձողների բողոքը զորքերը տերոչ ականջներուն հասավ, եւ այդպես են հարուստները, պիտի կողոպտեն քեզի, որպեսի հարստանան, երբեք քեզ ճիշտ պիտի չվճարեն, եւ մեզ կողոպտելով հարստացան, ոչ թե որ արդարությունով հարստացան։ Տիմոթեոսին է գրում, տեսեք, 6-րդ գլուխ 17 համարը, առաջի Տիմոթեոս, եկեղեցի մեջ եղած հարուստներին է ասում։ Ասում է, այս աշխարհի մեջ հարուստ եղողներուն պատվեր տուր, որ չհպարտանան իրենց ունեցած հարստությունով, անստույգ հարստության վրա, հույսներին չդնեն, ապա կենդանի Աստծո վրա, որ ամեն բան մեզի առատորեն կտա վայելելու, բարի գործերով հարստանան, առատաձեռը եւ ուրիշի պետքերուն հաղորդակից լինեն։ Ախե որ հարուստնա առատաձեռն ու ուրիշի պետքերին, սա ելբո են, հոգին ուզի կտա, բայց փող մի ուզի։ Ինչ ուզում ես կտա, մենակ փողից մի կպի, որովհետև գիշերները քունները փախնում է։ Եվ այս անստույգ հարստության վստահելով ապրում են։ Եվ ասում է, խրատ տուր սրանց, սովորացրու սրանց, բայց չեն սովորում։ Ասում է, որ Տերն ասում է, որ այստեղ 18 համարի մեջ ծախուար, որպեսզի հարստանա, եւ ճերմակ հանդերձներ, որպեսզի հակներ, որպեսզի քու ամոթալի մերկությունը չերևնա, ասում է, ճերմակ հանդերձներ, սա մեր Քրիստոսով եղած արդարությունն է, արդարությունը մեր ապաշխարության կյանքն է, հավատացյալը ապաշխարության կյանքով պետք է ապրի, ինքը պետք է արդարացած լինի, մեղքի դադապարտության տակ պետք չլինի հավատացյալը։ Եկեղեցիները, հազարավոր եկեղեցիներ, ընդհանրապես արդեն արյան մասին չեն խոսում, արյուն իրանց հետաքրքիչի, որովհետև շատերը գայթակղվում են, հանդիմանում են, չեն սիրում, ինչ պարտադիր է, նույնիսկ գիրք են գրել, Ենովքը Աստծո հավատաց եւ երկին կառնվեցավ, ոչ արյուն կա, ոչ խաչքա, ասում են, ինքը արյան կարիք չունեցավ, ոչ է զոհարեց Ենովքը, տեսնում եք, ինքը հավատաց, ուրեմն հավատքը բավական է, արյունը մեզ պետք չի, սա նոր գաղափար, նոր գրքեր են գրել մարդիկ, Ենովքի ավետարանը։ Եվ
advertise են անում, խոսում են ռադիոներով, ասում են, տեսնում եք, երովքն էլ հավատաց։ Բայց առանց Ահաջյան մեկը չի կարող արդարանալ։ Անարակ որդին ինչ արեց, հորը թողեց ու գնաց։ Է որդիներ էլի հետ եկավ, թող հայրը ընդուներ, ոչ, հայրը ընդուներուց առաջ զվարակ մորթեց, նրան նոր պատմության հագցրեց, եկավ ընկավ հոր ոտքերը, խոստովանվեց իր մեղքերը, ընդունեց, որ ինքը մեղավոր է, երկնքի և երկրի դիմաց մեղ գործեց, ասում է, հայր, հիմա ինձ քո ծառաներից մեկի պես ընդունի, և հայր ինչ ասեց, ին որդից մեռած էր, կենթանացավ, կորսված էր, քտնվեցավ, այդպես է, մինչև չխոստովանվեն, չընդունեն իրաց մեղավոր լինելը, չարթարանան, չեն կարող իրանք երկինք մտնել, սա է պայմանը։ Եվ կոչունքի արակի մեջ հայրը տեսավ, որ այդտեղ հավաքվածների մեջ մեկը կա, որ հարսանիքի հանդերձ չունի։ Դու որտեղից մտար, ասում է, դու ով ես, որտեղից մտար, ախե դու հարսանիքի հանդերձ պիտի ունենաս։ Այս սրան մտնելու համար հարսանիքի հանդերձ պետք է ունենաս։ Քո այդ կեղտոտ լաթերով չես կարող ներս գալ։ Ասես բռնեք նրա ձեռքերն ու ոտքերը կապեք, հանեք դուրսի խավարը, հոն պտի լալ և ակրհանել կրճտալ։ Անընար էր, անընար էր, անընար էր։ Հայտնության 16-ի 15-ի մեջ Տեր ինքն է ասում, ասում է, որ քո հանդերձներդ պայր, որպեսզի չկեղտոտես, քո հանդերձներդ պայր, հավատքդ պայր, քո կյանքդ նայիր, ուշադիր եղիր կյանքիդ, քո ընթացքիդ ուշադիր եղիր, դու կանչված ես վեհ կոչումի, ձեր կոչումն ու ընտրությունը ասում է հաստատեք, մենք Աստծո որդի ենք, մենք տարբեր ենք, մենք տարբեր ենք, մենք տարբերվում ենք նրանցից, դուք եք այս աշխարհի աղն ու լույսը, եթե աղն ու լույսը աղ իր համը կորցնի ու լույսն էլ իր լույսը չտա, ում նման է դա, ինչի նման է դա հավատացյալը, նման է անհավատի։ Մենք եք այս աշխարհի լույսը, դուք եք այս աշխարհի լույսը, աղը, այդպես ասես մեր Տերը։ Եվ հոգի աչքը, երբ որ ասում է հոգի աչքը, խոսքը Սուրբ Հոգի մասին է, հոգի աչք չունեն, ուրեմն ինչ է լինում սա, ինչ է կատարվում։ Եկեղեցին ինքը իր համար ծրագիր ունի, ինքը ինչ պիտի անի վաղը, բայց իր ծրագիրը ու Աստծո ծրագիրը չի համապատասխանում իրար։ Ինքը չունի մարգարեական հոգին, չի կարողանում տեսնի մարգարեությունները, չի հասկանում մարգարեությունները, անցյալը, ներկան ու ապագան չի ունի, չի կարողանում զանազանի, կույրաբար են հետևում, կույրաբար գնում են, խաված գնում են, այդպես են գնում, ինչպես որ հին ուխտի մեջ Իսրայելը։ Բայց Աստված իր հոգին տվեց, հոգին մեր առաջնորդն է, մեզի Քրիստոսին հայտնողը, ներկայացնողը, ծանոթացնողը, մոտեցնողը հոգին ինքն է։ Աստծո հոգին է, որ Աստծո խոսքերը մեզ բացատրում է, եթե հոգիդ աչքը կուրացած է, դու ինչպես ես ավետարանը քարոզում, մարդկային բաներ, շինծու բաներ, հնարված խոսքեր, քանի որ հոգի աչքը կուրացած է, աստվածային ծրագրերից գաղափար չունի, դատաստաններից գաղափար չունի, գալիքի մասին գաղափար ընդհանրապես չունի, սպասողի դիրքում չեն, որովհետև իրենք հարուստ են, հարուստ մարդը, ասես Հիսուս, ավելի լավ է ուղ տասեղի անցկով անցնի, քան թե հարուստը արքայությունը մտնի, դժվարություն է առաջացնում, չեն ուզում սրան գան, չեն սիրում, Հիսուսի հայտնվելը չեն սիրում, եթե սիրեն, լապտեր կունենան, մեջը յուղ կունենան, սպասողի դերում կլինեն և կապրեն Հիսուսի համար և ոչ թե իրենց անձի համար։ Հոգի աչքը կուրացած, հոգի աչքը կուրացած, տեսեք էլ, տեսեք, Մաթևոս 23-ի մեջ ինչ խիստ է ասում Հիսուս, և հանդիմանում էին, և ուզում էին Հիսուսին սպանել, որովհետև Հիսուս ձեռքը դրեց վերքի վրա։ Տեսեք, 16 համարը, «Վայ ձեզ կեղծավոր դպիրներ ու փարիսներ, որ ծովու ցամաքը պտտեք մեկ նորը հավատնելու ու երբ լա, զանիկա ձեզ մեջ երկու անգամ ավելի գեհյանի որդի կնեք, վայ ձեզի կույր առաջնորդներ, որ կսեք, թե ով որ տաճարի վրա երթում ընե, բան մը չէ, բայց ով որ տաճարի մեջ ոսկի վրա երթում ընե, պարտավոր կլա»։ Ով հիմար ու կույր, որն է մեծ, պատկերացնում եք ինչ խոսքեր ասում Հիսուս, Հիսուս ինչ խոսքեր ասում։ Ուրեմն, սրանք Հիսուսին չեն ճանաչում, տաճարը ու տաճարի մեջ եղած սեղանը չեն կարում իրարից տարբերեն։ Եվ Եբրացիս թղթի մեջ Պողոս Առաքյալը Եբրացիներին ասում է, նայեք, դուք սիրարվել եք Մովսեսի վրա, բայց Մովսեսից մեծ մեկը կա, Հիսուս Քրիստոսը,
Մովսեսը այդ տանը մեջ ծառա է, բայց այդ տուն շինողը Քրիստոս ինքն է։ Դուք ոչ կարող եք տուն շինողը մոռանալ, բայց տանը մեջ եղած ծառային ընդունեք։ Ոչ կարող այդպես լինի, դուք սխալվում եք։ Եվ Լավոդիկեն այդ տունը շինողին ուրացել է, բայց այդ տունի տան մեջ եղող սուտ մարգարեներին ընդունել են եւ այդպես էլ ապրում են, եւ նրանք էլ չեն կարողանում Հիսուսը հայտնել, որովհետեւ կուրացած են, կուրացած են։ Այս նույն պրոբլեմներ են ունեին սրանք էլ։ Կուրացած են։ Եփեսացից առաջի գլուխն է 16-17 համարի մեջ է գրված։ Տեսեք ինչ գեղեցիկ է ասում Պողոս առաքյալը։ Ուստի եսալ երբ լսեցի Տեր Հիսուսի վրա ունեցած ձեր հավատքը եւ բոլոր սուրբերի վրա ձեր ունեցած սերը, չդասրեցա ձեզ համար գողություն մատուցանել ձեզ իմ աղոթներից մեջ հիշելով, որպեսզի մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը Փառածայրը տա ձեզ իմաստության եւ հայտնության հոգին իր գիտությունով, որպեսզի սրտներուտ աչքերը լուսավորվելով գիտնաք, թե ինչ անոր ձեզ կանչելու հույսը։ Ինչի համար ես դու կանչված, ինչ հույսով ես կանչված։ Հոգի աչքը լուսավորված է, քեզ ասում է, արդյոք այդ հույսը, որ դու տեսնում ես, սիրա արված ես այդ հույսին, կապել ես քո կյանքդ այդ հույսի հետ, դու գիտես ինչի համար ես կանչված, ինչ կոչումի, ինչ մի վեր կոչումի համար ես կանչված։ Եթե նա հասկանար, նա կճանաչեր իրեն կանչողին էր, կսիրեր իր տիրոջն էր, կմոտենար ավելի, ավելի կհրապուրվեր նրանով։ Բայց այս եկեղեցի աչքը կուրացած է, հույս էլ չունի, լույս էլ չունի, չգիտի էլ, թե ինչի համար է կանչված, ուր է գնում, գաղափար անգամ չունի, բայց եկեղեցի է, եկեղեցի է։ Մատթեոս 6-րդ գլուխ 22-23 համարի մեջ Տեր Հիսուսն ասում է, որ մարմնի ճրագը լույսն է, մարմնի ճրագը լույսն է, եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Այդ մարմնի մեջ ճրակ կա, այդ ճրակը այդ եկեղեցի պատասխանատուն պիտի պահի, լույսը պիտի պահի, որպես այդ մարմինը լուսավոր լինի, բայց եթե այդ մարմնի մեջի ճրակը խավարած է, վայ այդ մարմնին, թե այդ մարմնի մեջ ինչ խավար կա։ Եվ այսօր այս առաջնորդները, Հիսուս ասում է, «Կույր առաջնորդներ, կույր են մարմնի մեջի ճրակը խավարած է, այդ մարմինը խավարած է, բայց այդ մարմինը չի պատկանում Հիսուսին»։ Խավարած մի մարմին է։ Հոգևոր իմաստություն, գիտություն, հավատք, շնորհք, այս ամեն ինչ խառնել են իրար, չունեն։ Գիտություն ունեն, բայց իմաստություն չունեն։ Գիտություն գաղափար ունեն ընդհանրապես, թե ավետարանը եւ այլ այս, բայց իմաստություն չունեն։ Եվ ասում է ավետարանը, իմաստունին հանդիման է, էլ ավելի իմաստուն պիտի լա, սրանք չեն հանդիմանվում, որովհետև հանդիմանությունը չի փոխում կյանքը սրանց, քանի որ իմաստություն չունեն, իմաստություն չունեն։ Իսկ գիտությունը ինչ արեց սրանց? Հպարտացրեց գիտությունը, հպարտացրեց, բայց իմաստություն չունեցան սրանք։ 19 համարի մեջ է գրված, 19 համարն է, ասում է, ես իմ ամեն սիրածից կհանդիմանեմ ու կխրատեմ, ուստի նախանձախնդիր եղի եւ ապաշխար է։ Եբրայցից թղթի 12-րդ գլխի մեջ 6 համարում նույն բանն է գրված, եւ Աստված ասում է, իմ սիրածից կխրատեմ, կհանդիմանեմ, ինչպես օրինակ Հակոբը, Հակոբ իր սիրածն էր, հանդիմանում էր, խրատում էր, Դավիթը, Դավիթի սիրելն էր, ինչ սխալներ ուներ Դավիթը, խրատում էր, հանդիմանում էր Դավիթին, պատժում էր Դավիթին, Աբրահամը սխալվեց եւ Աստված հանդիմանեց Աբրահամին, իր սիրասն էին, իր ժողովուրդն էր, իր հարազատներն էին, Հեսուն ինչ սխալ թույլ տվեց, Հեսուին էլ հանդիմանեց, եւ այսպես Տերը իր ժողովուրդը սիրելով, ծեծելով, հանդիմանելով իր թևերի տակ պահեց։ Բայց եթե առանց հանդիմանության ես, առանց խրատի ես, ուրեմն խորթ ես դու, ուրեմն սիրտ ցավություն չկա քո նկատմամբ, որովհետեւ խորթ ես։ Հիմա եթե խորտ որդին ինքը դրագ անում, խմում, այ խորտ է, ինչ ուզում է թողան ինձ ինչ, հերը թողա տիրություն անի իրան, ինձ ինչ, բայց իրենից ծնվածին հոգ է տանում, իր կյանքը կա, իր պատկերն է, դա մեծանալու է իր փառքն է, դա իրենն է, նա խրատում է, ծեծում է, հանդիմանում է, սիրում է, վերքերին ձեթ ու գինի է տանում, գուրգուրում է, օրորում է, հոգ է տանում, մեծացնում, պահում է, որպեսզի կատարյալ լման հասակ ունենա, որովհետև սիրում է, Աստված մեզ սիրում է, այո,
Այո։ Այո։ Բայց ասում եմ այդ խրատից մի վախեցիր, մի փախիր, մի փախիր, մի գնա, մի հեռացի, լավ չի, լավ չի։ Ճիշտ է, որ ամեն խրատ նույն ժամանակ այդքան է դուրեկան չի, երբեմն խրատ կա, որ մի քիչ խայտառակ ես լինում, ուրիշների մոտ ա լինում, բայց պետք է ուրիշներին էլ խրատել համար, ոչինչ, խրատող Աստված է, Աստուծո մենք ոչ պիտի խրովենք նեղանանք։ Մեր հայրն է, մեզ սիրելու համար է անում, մեզ սիրելու համար է հանդիմանում։ Փարդ տիրոջ է, որ հանդիմանություն ունենք, եթե առանց հանդիմանության լինենք, մեղքերով պիտի պատվենք։ Բայց փարդ տիրոջ է, որ Աստված մեզ հանդիմանում է։ 20 համար ասում է, որ ահա դուրը կայնած, այ ես դուրը կայնել եմ ու կզանեմ, եթե մեկը իմ ձայնս լսե ու դուրը բանա, անոր կոպինը մտնե եւ անորը ընտրիկ պիտի ինեմ, անալ ինձ հետ։ Սա ոչ թե մարդու սրտի դուրն է ծեծում, եկեղեցի դուրն է ծեծում Հիսուս։ Ահա, եկեղեցի դուրը կայնած ծեծում են։ Պատկերացնում եք, եկեղեցի մեջ դուրը կայնած ծեծում են, ու եթե մեկ իմ ձայնս գլսե, եթե մեկը անհատ է արդեն, անհատական է վերաբերվում, ուրեմն նրա ձայնը լսելու ծանոթ չեն, ուրեմն Հիսուսի ձայնի ծանոթ չեն, ծանոթ չեն։ Եվ հավատացյալներ կան, ամեն ձայնի լսում են, այստեղ քարոզում են, լսում են, գնում են այնտեղ, լսում են, գնում են այնտեղ, լսում են, ամեն ձայն լսում են, եւ ուրիշ ունեն ձայնադարան, ու չգիտեն թե այդ ձայները որն Աստուծ է, որ Աստուծ չի, բայց որոշում են, որը որ իրենց հաճելի է, սիրելի է, չի հանդիմանում իրանց, մեղքը ցույց չի տալի, խոստումները լավն է, գուրգուրում շո, այսի Աստուծ մեյա։ Բայց այն, որ հանդիմանում է, խաչը, մեղքը, բանը, մի արա, մի սիրի, չենք ուզում, չենք ուզում, որովհետև հին մարդուն ապտակները հասցնում, հին մարդները անձին ասում են, այ, էս ի՞նչ է, որ քեզի ապտակի, մի հատ մերժի սրան, այս կոմ, այստեղ ձայնը լավն է։ Եվ Հիսուս ասում է, հին ոչխարներս, իմ ձայնս, լսում են, ու ես է զանոն կճանչնամ, ու ուրիշի հետևից չեն հերթա, չեն հերթա։ Այսպես է, այսպես է, այսպես է եկել եղբայրներ քույրեր, ու այսպես է գնալու, այսպես է գնալու։ Ղուկաս 12-ի 35-ը, Ղուկաս ավետարան 12:35 համարը, նայեք հլը, սա եկեղեցի առաջնորդներին ա վերաբերվում, ավելի շատ, ձեր մեջքերը գոտևորված ըլա, սա ոնց որ Լավոդիկեին ասում Հիսուս կարծես թե, ձեր մեջքերը գոտևորված ըլա, ու ճրագներդ վառված, տեսնում եք, հոգիդ աչքը լուսավոր լինի, մեջքի գոտին, արդարությունը Քրիստոսի, դուք եղեք այն մարդկանց նման, որոնք իրենց տիրոջը կսպասեն, թե երբ պիտի դառնա հարսնիքեն, որպեսզի երբ գա ու դուրը զարնե, իսկույն բանան անոր, ասեն, օ, դուրը զարկողը ճանաչում ենք, դա մեր տերն է, բացեք, ոնց թե, տեր պիտի ներս գա, Երանի այն ծառաներուն, որ երբ տերը գա, զանոնք, արթուն պիտի գտնի, ճշմարիտ կսեմ ձեզի, որ ինքը գոտի մեջ կպիտի կապե ու սեղանս տեսնե, զանոնք և առաջ անցնելով սպասարություն պիտի անոնց։ Եթե գիշերվան երկրորդ պահուն գա կամ երրորդ պահուն գա ու արթուն գտնե, երանելի են այն ծառաները, բայց այդ գիտեք թե, եթե տանտերը գիտնա թե որատեն գողը կգար, արթուն կկենար ու թող չեր տար, որ ինքը տունը ծակեր, ուրեմն դուք հալ պատրաստ կեցեք, պատրաստ կեցեք, կեցեք կայնած միշտ պատրաստ, միշտ պատրաստ, ինչպես որ հին ուխտի մեջ մեկ ձերքով պատ էին շարում, գաջ էին քսում, մյուս ձերքով է նիզակ էին պահում, որ հենց թշնամին գար թողնում էին, կրակում էին, թշնամին գնում էին, նորից պատը սարկում էին, այսպես երկու ձերքով, մեկը պետք է տերոջը ծառայի, մեկն էլ քո կյանքիդ համար, ապավությանդ համար, չէ՞, ասում է, ուրեմն դուք այլ պատրաստ կեցեք, քանզի որդի մարդու պիտի գա այնպիսի ժամը, որ դուք չեք կարծեր, այսինքն սուրպրայզ է լինելու եւ իսկապես այդպես է լինելու։ Հիմա ի՞նչ ժամա, հիմա հանգստության տժալու ժամա, հիմա սաղ քեֆ են անում, ով է սպասում գա, բայց վտանգ հենց էստեղ է, հենց էստեղ է, Հիսուս ասում է, այնպիսի ժամ պիտի գա, որ դուք չեք սպասում, չեք սպասում, ի՞նչ են սպասում շատերը, գիտեք ինչ են սպասում շատերը, այ որ իրենց փողը պրծնի, սովը սկսի, պատերան սկսի եւ թշնամի, որ հանկարծ գա իրան սպանելու, այդ ժամանակ ասում են Հիսուս արի,
որտեղ իրանց կյանքի վտանգ կա, այդ ժամանակ է սпасում օգնությանը։ Բայց եւ որ ամեն ինչ լավ է, օգնության կարիք չկա, իսկ կարիքը չկա։ Հիսուս ասում է, ուրեմն այնպեսի ժամում պետք է գամ, որ դու լավ ես, ապահով ես, հանգիստ ես, չես սпасում, ուրեմն վտանգ այդտեղ է։ Հիսուս ուզում է ասի, որ երբ որ ամեն բան լավ է, արթուն մնա ավելի, քան թե ամեն բան որ վատ է։ Ինչ որ լավ է հիմա, եւ դրա համար առաքյան ասում է, երբ որ ասեն խաղաղություն ու ապահովություն է, սա քնում են։ Կորուստը հանկարծ պիտի գա։ Տեսնում եք։ Երբ որ ասեն խաղաղությունը, ժողովուրդ, պատերազմ չկա, ապահովությունը, հրեա եւ պաղեստինցիները եւ այլը քրիստոնյաները, կաթոլիկ, ֆրանս, այս կը բոլորս խաղեն, բոլորս ապահովությունը վտանգ է տեղա։ Կորուստը հանկարծակի պիտի գա, հանկարծակի։ Հանկարծակի։ Ուրեմն ի՞նչ է նշանակում արթուն մնալ, եւ որ ամեն բանը ապահով է, վտանգ կա, փորձությունը գալիս է։ Հիսուս ասում է, որ արթուն մնա, մի վստահիր ապահովության, որ ես կյանքի մեջ ոչ մի բան ապահով չի։ Վստահելի մի տեղը Քրիստոսի մեջ, Աստծո խոսքի մեջ մնալն է, այս ապահովություն, սրանից են կոմ ապահովություն չկա։ Եվ Տերն ասում է, որ ահա ես դուրը կայնել եմ, գզարկեմ, ասում եմ, եթե մեկ ինձ ձայնը լսի, անոր քո պետք է մտնեմ ու անոր հետ մտնեմ ու անոր հետ ընթրիկ պիտի ենեմ, անալ ինձի հետ։ Հավատացյալ և Հիսուս հաղորդակցությունը, մեկությունը, միաբանությունը այդպես պետք է լինի։ Այն որ կախտե ինձ հետ, իմ աթորս պիտի նստա, ինչպես ես ալ հաղթեցի ու իմ հորս հետ անոր աթորը նստա։ Այն որ ականջ ունի, թող լսե, թե հոգին ինչ կսե եկեղեցիներին։ Այս էլ ասեմ մի քանի բաներ։ Այն որ կհաղթե ինձ հետ, իմ աթորս պիտի նստե, ինչպես ես ալ հաղթեցի իմ հորս հետ անոր աթորը նստա։ Ոչ մի եկեղեցի շրջանին, 7 շրջանին այս տեսակ մի խոստում չի տրվել, ոչ մի եկեղեցի։ Ամենամեծ խոստումն ու դիրքն ու պաշտոնը, այսպես ասեմ, տրվեց Լավոդիկեին։ Ամենամեծ խոստումը Լավոդիկեին է տրվել։ Ինձ հետ իմ աթորս պիտի նստես։ Ինձ հետ իմ աթորս։ Մնացած եկեղեցիներ, եթե նայեք, այս տեսակ խոստում չկար, որովհետև Լավոդիկեի մեջ ամենամեծ դժվարությունները առաջացավ հոգևոր կյանք ապրելու, ամենադժվարությունները առաջացավ հաղթահարելու, ամենաշատ խաչը կրելու դժվարությունները առաջացավ Լավոդիկեի համար, ուրեմն Լավոդիկեի շրջանին ապրող հավատացյալը, որը կարողանում է հաղթահարել այս սիստեմ աշխարհը կյանքը, ամենամեծ խոստումն է տրած, որովհետև գայթակղությունը ու կյանքի մեջ եղած դժվարությունները ու պրեշերը սատանան ավելի է զորացրել, 10-նապատիկ, 100-նապատիկ, այսօրվա մեր կյանքը շատ դժվարություններով է անցնում, ամենուրի գայթակղություններ կա, դժվարություններ կա, նեղություններ կա, պայքարը շատ է, արդար ապրել, սուրբ ապրել, մաքուր ապրել, կյանքը դժվարացել է մեզ համար, ինչպես որ 100 տարի առաջ մարդկանց ավելի հեշտ էր ապրելը, այսօրվա ինտերնետը, հեռուստատեսությունը, այսօրվա շրջապատողը մեզ սատանայական եւ դիվական բարեկամ հարազատությունները, որոնց շրջապատել են իրենց ցանկություններով, մեզ էլ ընկղմել են իրենց մեջ, այն ժամանակ չկար այդ բաները, այսօր ամուս, ամոթ, աբուր, նամուս, այս բան չկա, գոյություն չունի, ժամանակին մարդիկ անավատ էին, բայց վախ կար, ամոթ կար, այդ վախն ու ամոթը գոնե պահում էր, այսօր դա էլ չկա, սատանան մարդկանց երեսից վերցրել է ամեն բան, մարդկանց կյանքը դիվական կյանք է դարձել, այսօր դևերը վխտում են, այսօր մարդիկ իրենց կյանքի ապագան գնում են վհուկներից են իմանում, չարությունը շատացել է, ամեն տեսակի պղծությունները շատացել է, կարծես թե սատանան երկրի վրա դևերով աշխատում է, եւ մենք էլ այս դիվական աշխարհի առաքյալն ասում է Հիսուսը գաղտնի թե թղթի մեջ, Հիսուս որ գա մեզ ազատ է հիմիկվա չար աշխարից, այն ժամանակվա աշխարը չար էր, Պողոսի 2000 տարի առաջվա, պատկերացնում եք այս 2000 տարվա մեջ չար ինչքան ձախեր անես այս աշխարի մեջ, ինչքան չարացավ այս աշխարը, եւ որ արդեն երեխաները անհնազանդ, հայր, որդի, մայր, աղջիկ, ինչ ասես իրար ասում են, ամուս, աբուր վերացել է, դժվարացել է կյանքը մեր, ապրելը, երեխա դաստիարակելը, մեծացնելը, հետևելը, ժամանակն է խլել մեզանից սատանան, մենք ժամանակ չունենք շատ տրամադրենք հոգևոր բաներին, ժամանակ չունենք, կյանքի պայման այնպես է ստեղծել, որ անպայման պետք է 8 տարի ժամ աշխատես, որ տունդ հոգաս, էսի հոգասենի հոգաս, հոգսերն է շատացել, Աստված այս ամեն ինչը տեսնում է, գիտի, հասկանում է, որ մեզ համար պայքարելը, ապրելը դժվարացել է, դրա համար էլ մեզ տվել ամենամեծ խոստումը, ով որ հաղթի ինձ հետ, իմ աթորս պիտի նստի։
Հիմա տեսեք, Եբրայացից առաջի գլուխ 13 համարի մեջ է գրված, առաջի գլուխ 13 համարն է, ասում է առաջի գլուխ 3-րդ համարը, «Ան իր փառքի լույսն է եւ իրեւության բուն պատկերն է, ան իր զորության խոսքով ամեն բան կբռնե, իր անձովը մեր մեղքերը սրբեց ու նստավ բարձր Աստծո մեծության աջ կողմը»։ Հիսուսի համար է գրված։ 13 համարը ասում է, «Եւ հրեշտակներուն որուն նստավ, իմ աջ կողմս նստե, մինչև քու թշնամիներ ոտքերդ պատվանդանն են»։ Ոչ մեկի չասեց, բացի Տիրոջը։ 8-րդ գլուխ առաջի համարը կարդամ ձեզ, Եբրայացի թղթի։ Տեսեք ինչ է ասում. «Այս ասված խոսքերուն բովանդակություն այս է, այնպիսի քահանապետ մը ունենք մենք, որ երկինքը Աստծո մեծության աթոռին աջ կողմը նստավ, սրբարանի պաշտոնյա, ճշմարիտ խորանի, որ Տերը կանգնեցրեց, եւ ոչ թե մարդը»։ Պատկերացնում եք, Հիսուս։ Հիմա կարդամ ձեզ 10-րդ գլուխը, 12 համարը եւ 13 համարը կարդամ ձեզ։ Տեսեք ինչ է գրված։ Ասում է, որ «Բայց ասիկա մեկ զոհ մատուցանելով մեղքերու համար մշտընջենապես Աստծո աջ կողմը նստավ», ասիկա հավիտենապես, «եւ անկե հետո կսպասեմ մինչեւ իր թշնամիներ իր ոտքերին պատվանդան դրվեն»։ Աստծո զորության աջ կողմը նստավ։ 12-րդ գլուխ 2-րդ համարը, «Վկայություն են լեցուն»։ Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որ իր առջև է կեցած ուրախության համար խաչն հանձն առավ, ամոթ արհամարեց ու Աստծո աթոռի աջ կողմը նստավ։ Ուրեմն խաչն հանձն առավ, ամոթն էլ արհամարեց։ Հիմա հավատացյալներից մի քանի բան պետք է անել. խաչն հանձն առնենք, ամոթը արհամարենք, ինչպես մեր Տերն արեց, եւ մեր Տերը պիտի ապահովենք Հիսուսի աջ կողմը, որտեվ խաչին հանձ դառնա նշանակում էս աշխարհին հակառակ գնալ, հակառակ ապրել մարդկային կյանքի եւ բնությանը, ամոթ արհամարել, դա ամենադժվար, բայց ամենակարևոր բաներից մեկն է։ Եղբայր, քույրս, բարեկամս ես, բայց իմ տեսակս չես։ Ինչ միաբանություն ունի հավատացյալ անհավատի հետ, ինչ հարմարություն ունի Քրիստոսը բելյարի հետ, մի հարմարվեք, մի հարմարվեք, որովհետև նրա սովորությունները ձեր տան մեջ է մտնելու եւ ձեր վզին փաթաթելու է սատանան ու խեղդի։ Նրանց կյանքի ձևը, նրանց կյանքի ֆաշնը մտնելու է ձեր տունը, ուզես թե չուզես, սատանան ձախեր հանելու արագ վարպետ է։ Մի միաբանվեք, չի ասում թե նրանց բարև մի տվեք, չի ասում թե անարգեք, մի միաբանվեք նրանց գաղափարներին կյանքին, որովհետև նրանց Տերը սատանան է, ձեր Տերը Աստված է։ Եվ Աստված եւ Սատանան իրար հետ թշնամի են, դրա համար միաբանություն չունի Քրիստոս Բելիարին հետ։ Իրենք իրենց ապագան ավետարանով չեն նայում, այլ կոֆեի բաժակով են նայում։ Դուք ձեր ապագան Քրիստոսով եք իմանում, Աստծո հոգիով եք իմանում, միաբանություն չունեք, նրանց աղբյուրը դևերն են, ձերը Աստված է, Աստծո հոգին է։ Դուք տարբեր եք, դուք լույս եք, դուք տարբեր եք եղբայրներ կույր։ Դրա համար ավետարանը այս բաժանումը մեր մեջ բերում է, բերում է։ Հիմա վերջին մի բան եք արդամ, արդ Քրիստոսի հետ, արդ եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերի բաները փնտրեցեք ու ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը։ Վերի բանի վրայով մտածեցեք եւ ոչ թե այս երկրի վրայիներունը։ Վասնզի դուք մեռաք ու ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Եվ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ատեն անորհետ դուք էլ փառքով պիտի հայտնվեք։ Ուրեմն Քրիստոս մեզ իր հետ առավ տարավ զորության աջ կողմը։ Այդ տեղի համար այս 6000 տարի է կռիվ են անում, պատերազմ կա։ Դրանից առաջ Սատանան ու իր շքախումբը պատերազմում էին, ելնեմ իմ աթոռս էլ բարձրալի աթոռին հավասար դնեմ։ Բայց հողի ստեղծված մարդուն արժանացրեց, ոչ մեկի չարժանացրեց Աստված, ոչ մեկ արժանի չեղավ, բայց մենք, դու, ես, բոլոր Քրիստոսով ծնվածները, հոգի ծնվածները արժանացան այդ աջ կողմը նստելու Քրիստոսի մեջ։ Դրանից մեծ պաշտոն ու խոստում ավետարանի մեջ չկա։ Աստված մեր իր աստվածությանը հաղորդ արեց, աստվածային կյանք ու բնություն տվեց մեզի, հրեշտակների կյանքը անձնական իրենց կյանքն է, որը վտանգի մեջ է, հնարավոր է, որ ապստամբեն ու ընկնեն, եւ ընկան շատերը,
Բայց այն կյանքը, որ տվեց Քրիստոս մեզ, անհնար է, որ ապստամբի ու ընկնի, որովհետև դա Քրիստոսի կյանքն է, Քրիստոսի միտքն ու Քրիստոսի հոգին է մեր մեջ բնակվում։ Փառք Տիրոջ է, որ այս բանը մեզ համար արել է։ Անարժաններից, մենք հողի ստեղծվածներս, որ ոչինչ չենք, բայց ասել Քրիստոսով ամեն ինչ ենք։ Աստծո որդիներն ենք մենք։ Աստծո կենդանի, Աստծո Աստված որդիներն ենք մենք։ Մեզ Աստված շատ բարձրացրեց։ Ինչքան որ Քրիստոս խոնարհվեց մեզ փրկելու համար, իր անձը ուրացավ, ամոթ առամարեց, ինքը իջավ, անեսք դարձավ, ինքը իր անձը ծեծելու, իր կյանքը դրեց զոհասեղանին, ինքը դառնությունով չարչարանքների մեջով անցավ, բասանի ցուլերի մեջով անցավ, կրակի հնոցը մտավ Հիսուս, ու այնտեղից հաղթական դուրս եկավ, ինքը մեզ այնտեղից առավ, իր մեջ ու տա գնաց, զորության աշ կողմը նստավ։ Վերջացավ, քո կյանքդ Քրիստոսի մեջ պահված է։ Մեկը չի կարող քեզի խլել, որովհետև Հիսուս անմահ է։ Ես հաղթեց, ես հաղթեցի այս աշխարհին։ Փառք Իրան, օրհնյալ լինի իր սուրբ անունը։ Իրանման հարազատ, բարեկամ, ճշմարիտ Աստված չկա։ Գոյություն չունի։ Ոչ երկնքում, ոչ երկրի վրա ուրիշ անուն չկա, օրհնյալ լինի։ Եվ Հիսուս վերջում ասում է. «Այն, որ ականջ ունի, թող լսե, թե հոգին ինչ կսե եկեղեցիներին»։ Եվ առաքյալն ասում է. «Այսքան բաները իմանալուց հետո մեզ ինչպիսի մարդիկ կվայելեն լինել»։ Խոնար, բարեպաշտությամբ, հավատքով, նվիրված, ծառայելով, վստահելով, հավատալով իրեն։ Հավատալով իրեն, Հիսուս էս է փնտրում, Հիսուս էս է փնտրում։ Հավատացյալներ կան, որոնք բնավորություն ունեն, խասյաթ ունեն, միշտ հետևում են իրենց կյանքի մեջ ոտքի սխալ բան, խոսքի սխալ, այս ուշադրության տակ են, սա հպարտության է տանում։ Սա բանի մարժեք չունի, միևնույն է, սատանան ախտելու է, միևնույն է, պետք է ինգնես, միևնույն է, պետք է ասես, միևնույն է, պետք է սխալվես։ Կարևոր է այստեղ, որ քո սիրտը անկեղծ է Հիսուսին նկատմամբ։ Դու նվիրված ես, ինքը գիտի դու ով ես։ Փուշերից խաղ չես քաղի։ Հին մարդուց բան չես վերցնի լավ բան։ Աստված չի սպասում այդ մեր սուրբ լինելու գագաթնակետին հասնենք։ Աստված սպասում է մեր անկեղծ սրտին, մեր նվիրվածությանը։ Իսկ մաքրողը մեզ ինքն է։ Ժամանակ է պետք։ Մեր ուշադրությունը դարձնենք ոչ թե մեր վրա, մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի վրա։ Օրհնյալ լինի, արթուն մնանք, եղբայրներս, քույրերս։ Արդյոք նրանք Տերը գալիս է, դարիս է, եւ այն որ պիտի գա, պիտի շուշանա, եւ արդարը հավատքով պիտի ապրի։ Օրհնյալ իր անունը, ամեն։